Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Հարելույս ձեզ, սիրելի փոքրիկներ եւ պատանիներ։ Հիսուս հայրիկի օրդնյալ զավակներ, ինչպես եք այսօր, հուսով ամենք տալ ողջ եւ առողջ եք։ Հունիս 1-ը Հայաստանի մեջ, մեր հայրենիքին մեջ, մանուկներու իրավունքներու պաշտպանության օրն է։ Այլ խոսքով, ծեր դոնն է։ Իսկ եկեղեցական իմաստով ամեն զարգազարդին մանուկներու դոնն է։ Հետևաբար, թե քաղաքական, թե կրոնական գյանքերու մեջ, սիրելի մանուկներ, դուք դեղ ունիք։ Բայց գիտեք, որ աշխարհի մեջ առաջինը, որ մանուկներուն արժեք տվավ, Հիսուս հայրիկն է, Հիսուս Քրիստոսն է։ Որդև անցյալին մանուկները անդեսված էին, այո, անոն գտեսնվեին, բայց ոչ ծայն ունեին, ոչ ալ արժեք ունեին։ Օրմը ձնողներ իրենց մանուկները արին, բերին Հիսուսի մոտ, որպես Հիսուս իր ցերկը անոնց վրա տնե եւ օրհնե։ Աշակերտները արգելեցին, որովհետև չէին ուզեր, որ Հիսուս մանուկներով սպաղեր։ Երբ Հիսուս տեսավ, խիստ բարգացավ աշակերտներուն վրա, սաստեց անոնց եւ ասավ. Սկեցեք, որ մանուկները ինձի կան, որովհետև այդպիսիներուն է երկնքի արքայությունը։ Եվ ասավ, վստահ կիցեք, ով որ երկնքի արքայությունը գուզե մտնել, պետք է այս փոքրիկին պես ըլլա, այլապես հոն պիտի չմտնել։ Եվ Հիսուս մանուկները քրկեց, իր սուրբ աճը անոնց գլխում վրա դրավ եւ օրհնեց։ Սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, Հիսուս հայրիկը մանուկներու բարեկամն է, մանուկներու սիրելին է եւ դերը շատ կսիրե զանոն։ Գիտեք, միշտ ձեր ծնողները եւ մեծերը օրինակ կբերեն մեծերեն եւ գսեն, սիրելի մանուկներ, օրինակ արեք մեծերեն։ Մինչդեռ Հիսուս հայրիկ բզիկներեն օրինակ ուզեց դալ մարդոց եւ ասավ, օրինակ արեք փոքրերեն, խոնարհության օրինակ, համեստության օրինակ։ Եվ օրմը, երբ աշակերտները հարցուցին Հիսուսին, մեզմե ով է մեծը երկնքի արքայության մեջ, գիտեք Հիսուս ինչ պատասխանեց։ Չսավ անոնց, որ անոր օրենքը գործադրե, անոր դաստապանիա պատվիրաները գպահե, ոչ, այլ ուզեց անոնց օրինակ տալ։ Եվ Սուրբ Գիրքը գսե, Հիսուս մանուկ մարավ, անոնց մեջները գանքնեցուց, իր գիրկը առավ եւ ասավ. վստահ կիցեք, որ եթե չփոխվիք եւ մանուկներու պես չլակ, երկնքի արքայություն պիտի չմտնեք։ Եվ շարունակեց Հիսուս. Արդ, ով որ իր անձը այս մանուկին պես գխոնարեցնե, անիգա է մեծը երկնքի արքայության մեջ։ Եվ նաև շարունակեց, ով որ այսպիսի մանուկը իմ անունով սկընդունի, զիս ընդունած կլա։ Գտեստեք, սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, Հիսուս կսե, ով որ մանուկը կընդունի, զիս ընդունած կլա։ Ձեր մեջ Հիսուս հայրիկը գապրի, եւ ձեզ սիրողը Հիսուսը սիրած կլա, ձեզ ընդունողը Հիսուս հայրիկը ընդունած կլա։ Թեր ավելին, Հիսուս խոսքը մեծերուն ուղելով ասավ, ով որ ինձի հավատացող այս փոքրիկներեն մեկը քայտակեցնե, շեղե հավատքեն, սխալ ճափու մեջ տանին, ավելի լավ կլա, որ քայտակեցնողին վիզին մեծ քարմը անցվի եւ ձովուն խոր կնետվի։ Դերը պաշտպանեցեր, դերը չուզեր, որ ոևը մեկը ձեզ քայտակեցնե։ Եվ թեր, նայցեք ինչ ասավ Հիսուս, «Զգուշ եղեք, մի արհամարեք այս փոքրիկներեն մեկը, կիցեք, որ անոնց հրեշտակները երկնքի մեջ միշտ գտեսնեն իմ երկնավոր Հայրս»։ Ձեր հրեշտակները միշտ ձեր կողքին են, բայց ամեն օր ձեր բարի խոսքերը, գործերը Աստված Բաբային կպատմեն, ետ ձեր կողք կան ու ձեզ պաշտպանելու համար։ Սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, Հիսուս երկրի վրա երեք հոգիներու հարություն տվավ մերելներին։
մեկը իր բարեկամ Ղազարոսին է, Ղազարոսն էր, երկրորդը Նայինի Բադանին էր, եւ երրորդը Հայրոսի աղջիկն էր 12 տարեկան։ Ավասիկ Հիսուս Մանուկիմը եւ Բադանիմը հարություն տվավ, որովհետեւ ան շատ կսիրեցես։ Նույնիսկ ասավ բոլոր մարդոց, որ ով որ իմ անունովս շուրդա այս փոքրիկներեն մեգուն, հավատ մը չուրդա, բախ չուրդա, իմ աշագերդս ըլալուն համար, վստահ եղեք, որ իր վարձադրությունը պիտի չգործընցնե։ Սիրելի փոքրիկներ եւ բադրաններ, թուք Աստուծո նվերն եք ձեր ծնողներուն, Աստված է, որ ձեզ նված է, եւ անոր համար մենք շատ կսիրենք ձեզ, շատ շատ, ձեր ծնողները, ձեր հարազատները, մեր ազգը, դուք մեր ազգին օրհնությունն եք, մեր ազգին ապական եք, անոր համար է, որ ամեն մարդ պետք է քուրքուրա ձեր վրա, բայց դու գալ միշտ հնազանդ զավակներ եղեք ձեր ծնողներուն, ազգային օրհնյալ զավակներ եղեք, եւ մանավանդ Հիսուս Հայրիկի սիրելի զավակներ, անձը շատ կսիրե, Սուրբ Գիրքի մեջ շատ օրինակներ տված է ձեր մասին, ձեր մասին շատ խոսած է, իր ձեռքը դրած եւ օրհնած է, դու գալ միշտ եկեղեցի կացեք, Հիսուս Հայրիկի տունը, բացեք Սուրբ Գիրքը, Աստված Բաբային գիրքն է, գարտացեք, որպեսզի օրհնությունը ստանաք, եւ ձեր ամբողջ յանքի մեջը Աստուծո ճամփաներու մեջ ենք։ Ես ամբողջ սրտով գշնավորեմ ձեր դոնը եւ գաղոթեմ, որ Հիսուս Հայրիկ իր արյունով ծածկեցես, ամեն փորձատներեն, փորձություներեն, նեղություներեն հերու բահե, ցեզի գմախտեմ փայլուն ու երջանիկ աբակա, հավատքով զորավոր, ասկային հոգիով զորավոր, եւ ձեր ծնողներուն հպարտության եւ ուրախության պատճառ դառնան։ Աստված ես թող բահե, պահպանե երևելի եւ աներևույթ փորձատներեն, մեր բոլոր զավակները, բոլոր մանուկները աշխարհի, բոլոր բադանիները, որպեսի միշտ մնան ուրախ, ժպիտը անբագած լինի, հիվանդ մանուկները բժշկվին Հիսուսի զորությամբ եւ ապրի խաղաղ հայրենիքի մեջ։ Աստված ձեզ արադաբես տողորտնե, սիրելի փոքրիկներ եւ բադաններ, ցտեսություն մինչեւ հաջորդ ուրբաթ։